Բարի օր, ազատության զրուցակիցն է ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի անդամ Գեղամ Նազարյանը, շնորհակալ եմ մեր հրավերներ համար։ Եվ այսպես պարոն Նազարյան, պաշտպանության նախարարությունը հանրային քննարկման է դրել նախագիծ, որով եթե կոպիտ ձևակերպենք, առաջարկվում է փողի դիմաց կրճատել զինվորական ծառայությունը 24 միլիոն դրամ և 2 տարվա փոխարեն 4.5 ամիս ծառայություն, ինչպես է գնահատում ինքնին այս նախագիծը։ Կարճ, եթե ասենք գնահատական, գնահատականը ամենացածրն է, եթե բալային համակարգով, սա ես, եթե ինձ հիմա լսեն, ես հորդորում եմ հետ վերցնել, որովհետև ինքը և հիմնավորումը և բուն ինքը առաջարկը, ինքը անհեթեթություն է և վտանգավոր մեր երկրի համար, ինքը առաջարկում է 60,000 դոլար, տվեք և միջինը, տենց այդպես է ձևակերված, միջինը 4.5 ամիս ծառայեք ու այստեղ էլ հարց է առաջանում, ինչ նշանակում միջինը, այսինքն մեկը 3 ամիս է ծառայելու, մյուսը 5 ամիս։ Ինքը այս մի կողմ թողենք այդ տեխնիկական պահը, գիտեք, հիմա հանրության մի մաս գուցե գտնվի, որոնք տանը փող էին պահել ինչ-ինչ խնդիրներ լուծելու համար, ոմանք գուցե չունեն, բայց ասեն ինչ լավ է, որ մենք հիմա գնանք բանկ, տարբեր անվան տակ, տարբեր հիպոտեկներ կամ վարկեր կվերցնենք, կբերենք կտանք, մեր երեխուն բանակից կազատենք, այսպիսի մարդիկ հաստատ կգտնվեն, և ինձ թվում է… Ավելին ձեզ չեմ պատահել, ասում են տունս էլ կծախեմ երեխայիս չեմ ուղարկել… Որ թե պատահել են, ես… Ինձ էլ, ձեզ էլ, փոքր է մեր երկիրը, չէ, իրար շատերն են ճանաչում, բոլորիս էլ նման մարդիկ պատահում են, մենք գիտենք, որ մարդիկ կան, որ իրենց տունը բարիս բուն իմաստով կահ կարասին վաճառում են, որ ընկնեն Մեքսիկայի անապատներով, գնան հասնեն Ամերիկա, որ երեխան բանակում չծառայի, դա շատ ինքը հիվանդագին բան է, որ մտավ էս հասարակության մեջ, դուրս չեկավ, բայց հիմա այդ մասին թողենք, որոնք կարող է ոգևորվեն, կարող է, գիտեք, մարդիկ էլ կան, չէ, որ ոգևորվում են, ասենք իր երեխայի, որդու, աշկա ամուսնության արդիվ, ոգևորվելով գնում են բանկերից վարկ են վերցնում, որ ճող հարսանիք անեն ու մնում են դրա տակ ամի ամբողջ կյանք, կործանվում է այդ ընտանիք, մենք հիմա թույլ տանք, որ այդպիսի ընտանիք, պետությունը պետք է խրախուսի, ասի, ժողովուրդ, ձեզ լավ հնարավորություն եմ տալի, եկեք վարկ վերցրեք, տալի ձեր երեխային բանակից ազատեք, սա մի կողմ դնենք, այս մարդկանց վրա մենք չպետք է հիմնվենք, որոշում կայացնենք, պոպուլիստական որոշում, որ տեսեք, ժողովուրդ, ես ձեր երեխաներին թույլ եմ տալի չծառայել բանակում, իսկ հիմնավորումը ավելի անհեթեթ է, ասում եմ, ես 54 միլիոն դրամ վերցնում եմ, որովհետև 5 տարվա ընթացքում պայմանագրային զինծառայողի աշխատավարձը մոտավոր 400,000-ով, ինքը 5 տարում այդքան փողը, այսինքն ձեզնից վերցնում են, որ մեկի փողը պահ, իսկ հիմա եկեք տեսական մի իրավիճակ, որը կարող է և լինի, հանրությունը բարձր գիտակցում է ձեր դրսևորում և ասում է, սա անբարոյականություն է, որ ես իմ երեխային փողով ազատեմ, երբ որ մեր երկիրը վտանգի մեջ է, երբ որ իմ հարևանի տղան գնալու է բանակ, ես 60,000 դոլար չեմ տալու տղայիս, այսինքն որևէ մեկը չի օգտվելու, այս ինչ է այն կառավարության ծրագիրը, որ բերել էին, որ 5 տարում մենք հիմքեր ենք դնում կիսապրոֆեսիոնալ կամ պրոֆեսիոնալ բանակի կայացման համար, միթե հիմքը դա էր, ոչ, այն կառավարության ծրագրում դրա մասին խոսք չկա, որ գիտեք, մենք բանակից ազատվելը փողով սարքելու ենք, որ փողով պրոֆեսիոնալ բանակ ստեղծենք, չէ, դա էլ է արդեն անհեթեթություն, դա էլ է թույլ, մյուս կողմից ես հիմա արդեն ներկայացնում եմ են ծնողների տեսակետը, որոնց որդիները նահատակ դարձան 44 օրյա պատերազմում, այս մարդիկ մեր կողքին ապրում են, այս մարդկանց որդիները իրենց կյանքը, երկրային կյանքը նվիրեցին այս պետությանը ու դեռ 2 տարի էլ չի անցել այս պատերազմի ավարտից, 2 տարի էլ չի անցել, որ երեխեքը զոհվել են ու ասում եմ, գիտեք, շատ լավ առաջարկ ունեմ,
60000 տվեք բանակ մի գնացեք ու այստեղ ծնողները ասելու են այ մենք էսինչ վատ ծնող ենք մենք ախր որտեղից փող չճարեցինք մեր երեխաներին բանակից ազատեինք գցում են մարդկանց ծանր ապրումների մեջ սա իհարկե հիմա վերադառնանք քաղաքականությանը կամ պետական անվտանգությանը սա անվտանգային տեսանկյունից էլ շատ վատ մեսիջներ է դու գտնվում ես բարդ աշխարհակաղակական իրավիճակում, այն էլ այս կարգի վիճակում, երբ որ աշխարհում բարդ պրոցեսներն ու ամեն վարկյան, չգիտես ինչ զարգացում կարող է ընթանալ հենց մեր տարածաշրջանում, հարավային Կովկասում, մենք փոխանակ ասենք, եկեք այնպես անենք, որ մեր բանակը ուժեղանա, որ զինվորի կյանքի անվտանգությունը նվազագույնի հասնենք, բայց իր մարդունակությունը բարձրացնենք, օրինակ ունենալով գերմանական բանակը, օրինակ ունենալով ամերիկյան բանակը, օրինակ ունենալով իսրայելյան բանակը, երբ որ մարդունակությանը բարձրացնելով նվազեցնում են զոհերի քանակը։ Իդեպ միջազգային փորձն է վկայակոչվում հիմնավորումը։ Նման փորձ ես չտեսա, որ կոնկրետ օրինակ բերեր։ Գիտեք, մենք չենք կարող ասենք Թայլանդի փորձը վերցնենք, մենք չենք կարող Սինգապուրի բանակի փորձը վերցնենք, մենք չենք կարող Վիետնամի բանակի փորձը վերցնենք, մենք պետք է վերցնենք Թուրքիայի բանակի փորձը, Իսրայելի բանակի փորձը, այսօր աշխարհակաղակական բարդ իրավիճակում գտնվող տարածաշրջանի երկրների բանակի փորձը, իսկ նման բան դուք լսած կա՞ք, որ Իսրայելում ասում են եկեք 60 կամ 600 հազար դոլար տվեք եւ բանակից ազատվեք։ Ընդհակառակը ես ավելի խորը գնացող առաջարկներ ունեմ։ Ես առաջարկելու եմ, որ ինչ որ թվականից ով զինված ուժերում չի ծառայել, պետական բարձր եւ նույնիսկ միջին պաշտոններ չկարողանան ստանձնել։ Որովհետեւ դա պետք է խթան, դու պետք է խթանես, որ մարդը շահագրգռ լինի գնա բանակ։ Մարդը բանակը պետք է դառնա կրթության բացի անվտանգային մարդու առանձին վերցրած զինվորի կրթության շարունակման փուլ։ Այս ամեն ինչը մենք պետք է անենք։ Պետության հիմնավորումը կարծես այդ մասին է, որ ոչ թե մենք խրախուսում ենք փողով բանակ չգնալ, այլ հակառակը այդ անցումը ոչ պարտադիրից պայմանագրայինին, տեսեք մի ծրագիր գործարկվել էր եւ կա վիճակագրություն, որ ամիսը 35-ից 45,000 դրամ պիտի ստանային պայմանագիրները, 7 օր արձակուրդ եւ փոխարենը պիտի 2 տարվա փոխարեն 3 տարի ծառայեն։ Այդ հիմնավորումն էլ այս ամենը փաստորեն այսօր 3 զինվոր է օգտվում, բայց ինչու է 3 զինվոր, որովհետեւ այդ ծրագիրը նոր կյանքի էր կոչվում, եթե չեմ սխալվում, 17 թվականից, 17 թվականից, այո, հիշեցի, 17 թվականից, դե տեսեք 18 թվականին տեղի ունեցավ այս իշխանափոխությունը, որից հետո այդ ծրագիրը ես եմ եւ պատիվ ունեմ, բառից բուն իմաստով մոռացության մատնվեց, այսինքն ոչ գովազդվեց, ոչ զինկոմիսարիատներում, ես հիշում եմ, որ Արմենակը բանակ էր գնում ավակ որդիս, ես իր հետ մտա զինկոմիսարի մոտ եւ նա բարամասնորեն բացատրում էր, ասում էր, եթե այսպես կուզեք 3 տարով գնաց ու դա բոլորին, բայց երբ որ Աբգարն էր գնում արդեն 20 թվականի հուլիսին, աննման ոչ մի առաջարկ, խնդրանք, գովազդ, այդպիսի բան չի եղել, այսինքն եթե պետությունը խրախուսեր, սա վատը չէ, ամսական 35-45,000 դրամով, ես գիտեք հիմա այդ 35-40-ը, բայց ինքը հիմքը լավ բաներ բանակի կապ է, որովհետև շատ բազմաթիվ երիտասարդներ կարող են իրենց կյանքը պատկերացնել զինվորականի կարգավիճակում, շատ լավ բան էր։ Պարոն Նազան, բայց այս մեկը շատ ավելի լավ պայմաններով է, ճիշտ է 5 տարի, 2 տարուց հետո եւս 3 էլ պիտի մնաս, բայց ամսական 400,000 դրամ, վերջում էլ 5 միլիոն պատվո վճար են տալու։ Խնդիր չկա, շատ լավն է, բայց ինչի հաշվին, այդ պայմանագրայինի հետ կապված որևէ խնդիր չկա, այո, եթե նույնիսկ այսօրվա պայմաններում 400,000-ը ես կարծում եմ ավելի կարելի է բարձրացնել, շատ ավելի կարելի է բարձրացնել, խոսքը մյուս կետի մասին է, որ բայց ոչ չծառայացնելու հավաքած փողերով, ոչ բանակի, այսինքն ազգաբնակչության մի մասին բանակից կտրելու հաշվին, Հայաստանի նման երկրներում մարդը պետք է չկտրվի բանակից, ամբողջ համակարգը պետք է ներառվել բանակի մեջ, բայց դա ոչ թե այսպես ասեմ հյուսիս կորեական տարբերակով, այլ
պայմանական իսրայելյան տարբերակով, շվեցարական տարբերակով։ Հակառակը սա չի ապահովելու, որ արհեստական արհեստավարժ զինվորական ծառայության համակարգ վերջապես ներդրվի, գնան 5 տարի բարձր աշխատավարձով ծառայեն։ Գիտեք, եթե ինքը խնդիրը դնում ես, որ դա իրականացնես, հայթայթում ես միջոցներ, առանձնացնում ես միջոցներ, գնում ես դրան, իհարկե շատ լավ է, որ ունենանք նաև պրոֆեսիոնալ զինվորներ ժամկետայինների կողքին։ Բայց, երբ որ դա ասում է, ես դա անելու եմ, այն պայմանով, որ մարդիկ գամ 60,000 դոլար տան իրենց երեխային զինվորական երկամյա ծառայությունից ազատեն դրա հաշվին, այ անբարեկամությունը, անհեթեթությունը, մղձավանջը հենցստեղ է, ինքը ջարդում է մեր երկրի ու բանակի ողնաշարը բարոյական տեսանկյունից էլ եւ էլ տեխնիկական նաեւ կոմպոնենտները հաշվի առնելով, որովհետեւ տեսեք, վերցնենք մի շենք բազմաբնակարան Երևանում, երկու կամ երեք երիտասարդ, պատկերացրեք 18 տարեկան, մյուսը մեկին դիմում, ասում են, գիտես, հայրս հենց նոր տարավ 60,000 դոլարը տվեց, ես երեք ամսով կգնամ բանակ, կգամ, հետո տեղավորելու են զգ աշխատանքի, ես փող եմ աշխատելու, հիմա դուք են երկուսի բարոյա հոգեբանական 18 տարեկանի վիճակը պատկերացրեք։ Դա հիմա չկա, հայրս գնաց կեղծ բժշկական թղթեր առավ, ես չեմ ցանկանում։ Դա, բայց մենք փոխանակ դրա դեմ պայքարենք, մենք պետական մակարդակով ենք խրախուսում։ Պարոն Ազան, եթե ծնողը որոշել է, որ որդին չի ծառայելու եւ ունի փողը, նա դա միևնույն է Զարթուղի ճանապարհներով կարող է անել, կդարձնի այլ երկրի քաղաքացի, մինչեւ համաներում կլինի։ Բայց դա չի արդարացնում այս որոշումը։ Մենք ուղղակի պետությունը խնդիր պետք է դնի, դա դարձնել պատվազուրկ քայլ, անբարոյական քայլ, երբ որ գիտեք, ես պարզ նայում եմ, ես ոնց որ հիմա խոսում եմ եւ իմ հարևանների եւ ազգականների եւ համակաղակացիների եւ համակյուղացիների հետ, որդուն մանավանդ այս 44 օրյա պատերազմից, որդուն այս կամ այն տարբերակով բանակից ազատելը անբարոյականություն է, ավելին, դա ծանրագույն հարված է հենց իրենց ազատվող որդիներին, որովհետեւ նրանք արդեն կյանքի մեկնարկը սկսում են անբարոյական քայլով, եւ դա ծանրագույն հետո տարբեր ձևով բանա լինելու։ Գիտեք, կարող է տաղանդավոր մարդ լինի, ես առանձին եզակի դեպ, ես էլ եմ կողմ, որ տաղանդավոր ջութակահարը, իրոք տաղանդավոր ջութակահարը ազատվի զինվորական ծառայությունից, կամ գոնե երամսյա ինչ-որ կուրսեր գնա կրակելու, ինչ-որ առաժեշտ, ինչ-որ բաներ պաշտպանության սովորի, ես կողմ եմ, որ տաղանդավոր ֆուտբոլիստին ու շախմատիստին, բայց տաղանդավոր, ոչ թե ծանոթ բարեկամով, դրա մասին, այս մասին մենք կարող ենք անդադար խոսել, ես խոսքը շարքային միջին ունակությունների կամ շնորհալի երեխեքի մասին է, որոնք պետք է գնան բանակ, բաղով պետք է պաշտպանեն։ Պարոն Ազարյան, կա շարքով ազատվողը, դժվար թե ձեր խոսքերից վատ զգայրեն, դա միևնույնն է, նա անելու է։ Հիմա պետությունն ասում է, այդ փողը չկորի, այդ երիտասարդն էլ գոնե 4.5 ամիս գծարայի, ինչ որ պատրաստություն ունենա։ Հիմա սրան հետևելու է կաշառակերության մի ալիքի տարածումը զինված ուժերում։ Մարդը փողով գնալու է, դիմելու է, ծեծելու է ինչ-որ մեկի դուրը, ասելու է, գիտեք, ես կեսա 24 միլիոնով կամ 60,000 դոլարով եկել եմ, որդուս ուզում եմ ազատեմ։ Դուրը ծածկելու են, ասեն, հո դու աննորմալ չես, այդ 60,000-ից 10,000 դոլարը կամ 20,000-ը տուր ինձ, 40-ը դիր գրպանը, ես այդ հարցերը այլ ձևերով կազատեմ։ Նկատի ունեք, դա զինվորականները կանեն։ Այո, հենց ներսում աշխատողները հիմա էլ կարող են անել։ Հիմա էլ կարող են անել, բայց հիմա հեշտացվեց նրանց կապը։ Նա փողով օրինական ձևով մտնում է, առաջ պետք է ծանոթ գտնել, վախվորած, կարող է բռնվեմ, կարող է չբռնվեմ, կարող է գտնեն, կարող է չհամաձայնվի։ Հիմա արդեն այդ կոնտակտը ուղիղ բերում է։ Պարոն Ազան, հիմա էլ, եթե պետության այդ պայմանագիր չի կնքել, փողը չի մուծել և չի էլ ծառայում, դա պարզել է մեկից մեկը, չէ՞։ Դե, իհարկե մեկից մեկ է, բայց երբ որ մարդը խոստանում է այդ գոր, հիմա էլ կան, չէ՞, փողով ազատվողներ, փողով հիվանդացողներ, փողով հոսպիտալում ծառայությունները ավարտողներ։ Այնպես որ այս խնդիրը, ես ասեմ, պրոֆեսիոնալ բանակ, կիսապրոֆեսիոնալ Հայաստանում պետք է ստեղծվի, բայց ոչ թե պարտադիր ժամկետային զինծառայողների փողի
հաշվին, այսինքն փողով ազատվելու հաշվին։ Մի վերջին անգամ միևնույնն է, նրանք ինչ որ ճանապարհ գտնելու են այդ փողով, չգնան բանակ, ավելի լավ չէ այդ փողը բյուջե գնա, իրենք էլ գոնե 4.5 ամիս ծառայեն։ Ոչ, պատե։ Պատե, ես նայում եմ պետության տեսանկյունից։ Տեսեք, դուք շատ ճիշտ եք ասում ու շատերի մոտ է այդ հարցը առաջանում, որ մեկ է իրենք կաշառքը տալու են եւ ազատվում են։ Մի ձեր գտնելու են։ Բայց ես ձեզ ասեցի, որ այդ 60,000-ի դեպքում առաջանալու է ստվերային պայմանավորվածություններ շատ ավելի նվազ գումարով, բացի այդ, պետության խնդիրը դա կանխելն է եւ ոչ թե խրախուսելը։ Ես իմ անվտանգային համակարգը պետք է ուղղեմ, օրինակ, բանակից խուսափածներին գտնելու եւ այդ հիմքերի օրինականությունը հայտնաբերելու եւ ոչ թե ընդդիմադիր գործիչների հեռախոսազրույցները լսելով կամ իրենց մեքենաների հետևից գնալ։ Այդ ռեսուրսները ծախսել դրա վրա մեկից մեծ հեշտ է, չէ՞, մեկից մեկ հեշտ է դա գտնելը, եթե պետությունը խնդիր դնի հայտնաբերել, կհայտնաբերի, բայց այստեղ ուրիշ խնդիրներ էլ կա։ Ինչպես սկզբից ասեցի, քաղաքացիություն են փոխում, տուն են տեղ են ծախում եւ այստեղ արդեն ընդհանուր պետությունը պետք է իր քարոշչությունը, եթե նորմալ պետություն է, նորմալ իշխանություն է, մարդկանց բացատրի, որ այդ տղան 18 տարեկան։ Երբ որ հայրը գա ասի, գիտես, Բաբկեն ջան, Հակոբ ջան, Մարտիրոս ջան, դու չես գնալու ծառայության, որովհետեւ ես պարտք եմ վերցրել կամ փող ունեմ, կաշարք եմ ստացել եւ ուղղելու եմ, որ դու բանակ չգնաս, որ այդ որդին խորը սաստի ասի, հայր, իմ կյանքը մի խորտակի, ես չեմ կարող խուսափել, երբ որ իմ ընկերները գնալու են կամ իմ ընկերները արդեն իսկ զոհվել են։ Այս բարոյական դաշտ, եթե մենք չվերադառնանք, մենք անդադար նման խնդիրներ ուզում ես 60,000 սարքի, ուզում ես 1000 դոլար սարքի։ Եվ հիմա մի գիտափորձ էլ կարող ենք անել։ Թող պայմանական մի տարի, ասեն սիրելի հայրենակիցներ, վճարեք 60,000 դրամ, եւ ձեր որդիներին ազատեք բանակից։ Մի հատ տեսնենք այս մեր երկրի բարոյական դաշտը ինչ վիճակի մեջ է։ Տեսնենք քանիսը կհամաձայնվեն։ Այլ թեմաների գալով, ավելի համառոտ, պարոն Նազարյան, դուք համաձայն եք այդ թվում եւ իշխանության քննադատների հնչեցրած տեսակետի հետ, որ այո, անխուսափելի էր Լաչինի հանձնումը Բերձոր աղավնո, բայց ձև ներողբերգական կարելի էր Սլարումից զոհերից խուսափելով դա անել։ Ես ընդհանրապես չեմ կարծում, որ մենք ստիպված էինք այդ երեք բնակավայրերը հանձնել, որովհետև նոյեմբերի 9-ի համաձայնագրում դրա մասին ոչ մի տար խոսք չկա, դա տեղի ունեցել այլ բանակցություններով, այլ գաղտնի պայմանավորվածություններով, մեզ բոլորիս դնելով փաստի առաջ։ Թույլ տվեք մեջ բերել 6-րդ կետը Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև կապն ապահովելու համար առաջիկա 3 տարիների ընթացքում պիտի հաստատվի Լաչինի Միջանցքի երկայնքով նոր երթուղու կառուցման նախագիծ, որից հետո խաղապահ զորակազմը կվերատեղակայվի այդ երթուղին պաշտպանելու։ Դուք ասացիք, 3 տարվա ընթացքում պետք է հաստատվի նախագիծ։ Պետք է հաստատվի նախագիծ 3 տարվա ընթացքում։ Այսօր 2 տարիներ դեռ չի անցել, բայց Բերձորը, Սուսը եւ Աղավնոն փոխանցվեցին Թշնամուն եւ մեր ազգի ժողովրդին բնորոշ հիվանդագին բոլոր դրսևորումներով, ողբերգությամբ, հնարավոր չափ աղեկտուր, հնարավոր չափ լացու կոցով, ես այս անդադար արժանանում եմ ինչ-որ դիմադրության, երբ որ պարզ բաներ եմ ասում, ասում եմ, եթե դա արդեն որոշած էր, որ համ ինչ եք աղեկտուր ձևով, ինչ եք նոր մարդկանց կոտրում, երեխաների կոտրում, այդ տեսանները նայող մարդկանց, ես այս քանի օրը չէ, անդադար փորփրում եմ ադրբեջանական արխիվները, վիդեոները, տեսնեմ իրենք ո՞նց են արձագանքել իրենց կորուստներին, չէ, մեր նման հաստատ չեն արձագանքել։ Իսկ ինչ պիտի ասեր Հայաստանի իշխանությունը, եթե արդեն բայրակթարներ էին օդ բարձրանում 2 տարին չլրացած, պարոն Նազարյան։ Իսկ ցավոք, գիտեք, ամենաողջական ուժի սպառնալիք կար։ Ուժի սպառնալիքը հակազդվում է ուժով եւ բանակցություններով,
եթե դու նման կամք ունես, բայց եթե պարզվում է, որ միջև այդ բայրակթարները օդ բարձանալը արդեն իսկ կար պայմանավորվածություն, դրա մասին ինչ կասեք, մեր ժողովուրդը միջև երբ պետք է ձևացնի կամ իրական խապված վիճակում ապրի, ինչի արցախցին և երևանցին Նիկոլ Փաշինյանին ու Արայիկ Հարությունյանին չեն գնում հարց տալի, կոնկրետ, Նիկոլ և Արայիկ, երբ եք պայմանավորվել? Եթե կար պայմանավորվածությունն էլ լարում կլիներ, պարոն Նազարյան։ Եթե չլիներ պայմանավորվածություն, ադրբեջանցիները ինչ որ ուղեղից թույլ էին, որ իրենց հաշվին այդ ճանապարհը կառուցեին։ Դե 3 տարվում պիտի նախագծվեր։ 3 տարվում պետք է նախագծվեր, հաստատվեր երակոմ ձևով։ Բայց եթե մեզնից թաքուն գաղտնի գնացել են պայմանավոր, մի քանի օր առաջ տեսակ ինչ կադրեր հրապարակվեց։ Ադրբեջանցիները եկել են և Սարսանգի ջրամբարի մոտ գրկախառնվելով հայկական կողմի հետ, նայում են, թե համատեղ այս ջրամբարը ոնց պիտի օգտագործեն։ Եվ հիմա ես հարց եմ տալի, այ անբարոյականներ, եթե դուք կարող էիք ադրբեջանցիների հետ գրկախառնվելով Սարսանգի ջրամբարի օգտագործման հարց, բա ուզում էիք Աբգարին սպանեիք, նոր դա անեիք, ես հարց, այդ հարցը մնալու է չէի մեջ, այսպես 4000-ից ավելի ծնողների հետ, ու այդ հարցը մի օր այլ ձևակերպում ու այլ դրսևորում է ստանալու, չէ՞։ Պարոն Նազարյան, գնալու եք աշնանային նստաշրջանին, գուցե հենց այս օրենքն էլ բերեն բանակում ծառայության վերաբերյալ։ Գիտեք, գնալու եք աշնանային նստաշրջանին, մենք երբեք ազգային ժողովից չենք բացակայել, մենք Հայաստանի հայ ժողովրդի շահերից ելնելով նիստերի մասնակցությունը բոյկոտել էինք ինչ-ինչ խնդիրներ լուծելու համար։ Այս փուլում ինչ պետք, մենք անդադար աշխատում ենք որպես պատգամավոր, թե ինչ ձևաչափով մենք կաշխատենք, դեռ քննարկումները շարունակվում է, անկեղծ ասած, դեռ մեր մոտ էլ վերջնական որոշում չկա, ինչ ձևով դա պետք է լինի։ Առաջիկա օրերում, կարծում եմ միջև սեպտեմբերի առաջիկա օրերը, առաջին օրերը, այդ հարցն էլ կորոշվի, նոր կհասկանանք։ Բայց կա արդեն հանրահավաքի որոշում սեպտեմբերի սկզբին։ Սեպտեմբերի 2-ին Արցախի անկախության օրը այդ հանրահավաքը։ Ինչու, պարոն Նազարյան, համոզվել եք, չէ՞, որ այդ ճանապարհով չեք հասել իշխանապետության ճանապարհը։ Հանրահավաքի փողոցային պայքարը։ Չենք, դա սեպտեմբերի 2-ն է, ասեմ, առաջին հերթին, դա մենք ելնում ենք հիշեցնելու, որ մենք ունենք Արցախ, որը վիրավոր է, բայց կա, ու ես վստահ եմ, որ մենք էլ, մեր բոլոր առողջ ուժերով, այս երկիրը սիրողը, երկնքում գտնվող մեր նահատակ տղերքը մեզ օգնելու է, որ Արցախը ոտքի է կանգնելու, Արցախը լինելու է հայկական։ Ես չեմ ուզում այդ մինորային տոների մեջ, ես ենք տալու, ենք, ոչ, մենք պետք է պայքարենք, որ չտանք, մենք պետք է պայքարենք, որ այլևս նույնիսկ հումորով չասենք, ես այս էլ ենք տալու, են էլ ենք տալու, ես ասեմ 8 տարեկան մի աշկախոսք, որը մորը ու հորը դիտողություն է անում նման հումորի համար, և ես հիացա, ասում եմ, ես երեխան ավելի առողջ է, քան ամբողջ հասարակություն, երբ որ հայրն ու մայրը հումորով ասում են, ես բանի ճանապարհը Տիգրանաշենի բարձունքները, ինչ դժվար է, չտանք պրծնենք, երեխան դիտողություն է անում, հայր, մայր, նման բաներ չի կարելի ասել, ես էլ եմ մեր հանրության, չի կարելի, գիտենք վտանգ ա սպառնում Սյունիքին, եկեք մտածենք ոնց ենք կանխում, Տավուշին է վտանգ սպառնում, Արցախին, եկեք մտածենք ոնց ենք կանխում, և ոչ թե թառը ձեռքներից, սազը ձեռքներից, ողբերգական լացու կոցով ապրենք, դեպես չի կարելի ապրել։ Ունեք ակնկալիքներ ամսի 31-ին Փաշինյանալ և բանակցություններից։ Ակնկալիք ես ունեմ, որ հույս ունեմ այդ պայմանավորվածությունները չկատարվի, ես մտավախություն ունեմ, որ այդ հանդիպումը կարող է Հայաստանի համար ծանրագույն հետևանքներ ունենալ, բայց ես մեր հանրությանը կոչեմ անում, որ համարժեք ձևով արձագանքել, որովհետև տեսեք մի ինչ պայմանավորվածություն, պարոն Նազարյան, ի վնաս Հայաստանի, ի վնաս այ ժողովրդի, ի վնաս մեր Արցախի, մեր Տավուշի, մեր Սյունիքի։ Շնորհակալ եմ մեր լավ ներդրումներ համար, Ազատությունում մեր Հայաստան խմբակցության պատգամավոր Կեղամ Նազարյանը։